Nerteniz de boz sen seçen kanı var. Ayo zingur kaç zingur mernem cerkan ki hey. Oh, bir daha ina fenera mişte merko ki Discovery տասնուես թվականին գտնացել եմ ծառայության, ծառայել եմ որոտանում, հետո տեղափոխվել եմ Ղափան, ծառայել եմ Ղափանում, 18 թվականին վերջացրել եմ ծառայությունս, պարտադիր զինվորական ծառայությունս, հետո աշխատում էի, ստե մեր մոդելի օրական ինչ գործ լնում էր, այդ գործերով աշխատում էի, հետո որոշեցի, որ մտնեմ սահմանապահ զորքեր ծառայության, մոտավոր մի 2 տարի ծառայեցի սահմանապահ զորքերում. Ցանկություն կար այդ վաղ ծառայության, դե նոր էինք, փոքր էինք, գնում ես ծառայության, մի կոմից լավ էր, բանակը շատ բանա սովորացրի, այնպես որ թվարկել ուլնի, չեմ կարա թվարկեմ սաղ, դե հայրենասիրությունը իմ մեջ սկսում է իմ ընտանիքից, մեր ազգից, հայ ազգից, հայ լինելուց, 2 տարի ծառայում էի ու սկսվեց, այդ վաղ տանն էի, որ զանգեցին ու կանչեցին, էլի ասացին, որ սյո, գնում ենք, չգիտեմ, այդ պայն մի ուրիշ զգացողություն էր, չեմ կարա բացատրեմ խոսքերով ինչ զգացողություն էր, բայց դե վախը կարելի պատերազմի դաշտում չի կարա վախ չլինի, առնվազն պտի հիմա լինես, որ չվախենաս, ընկերներով իրար ուժ ենք տալիս, այդ անպայման մեկս մեկով ենք ընդե, որ ինչ-որ մեկին մի բան լներ չես կարա, դու ընդե արդեն կռվես կամ մնաս, չգիտեմ. Ես նույն սարքիսն եմ, ոնց եղել եմ առաջ, հիմա էլ նույնն եմ. Ոչ մի բան իմ մոտ չի փոփոխվել. Նույն սարքիսն եմ ես. Վիրավորումս ստացել եմ հոկտեմբերի 15-ին. Այդ օրը արդեն հարցակում էին կատարել. Շրջափակման մեջ էինք, որ վիրավորում ստացա, վիրավորումը ստացել եմ սնարյադից, ուղիղ ընկել է իմ կողքել, իմ հրամատի մեջ, ու մենակ չէ, ես դե մոտավոր մի 17 հոգի էինք, մենք մենակ ես եմ ողջ մնացել, չէ, հարմարվել եմ արդեն այս վիճակին, զուտ արդեն դու, որ այս վիճակն ելնում, դու ստացվում էլ արդեն հարմարվում ես դու այտենց, գիտակցաբար ես ընդնում եմ էլ արդեն իմ վիճակը, ու հարմարվում են արդեն, ընտանիքի անդամները, ընկերներս, բոլորը միշտ իմ կողքին են եղել, միշտ ուժ են տվել ինձ, որ հաղթահարեմ էլ այդ ամեն ինչը, ես առաջի օրվանից եմ, որ դե եկան բժիշկ ասավ, արդեն կարաս նստես կամ ինչ, ես արդեն մի ոտով թրթարալով ման էի գալիս սենյակում, հետո կամաց սկսեցի դուրս գալը, սայլակով մոտ մի 6-7 ամիս սայլակի վրա եմ եղել, դե պրոտեզավորված չէի այդ վաղտ, հետո արդեն պրոտեզավորումից հետո արդեն սայլակը մոռացել եմ ինչա, ու չեմ էլ ուզում էլ օգտվեմ սայլակից, ես հավատում էի, որ մի օր մոռանալու եմ, բայց չէի պատկերացնում, որ այդ կարգի էլի, որ սայլակը արդեն չուզենամ տենը, ես զինվորի տանն եմ անցել, իմ բուժումները, ընդեմ անցել ես, ընդեմ սովորեք հայլել է ամեն ինչը, բայց պրոտեզավորումը ստացել եմ Չեխիայում, ձեռք հետ այդքան էլ չեմ հարմարվել, առանց ձեռք երևի հիմա ասենց կարում եմ էլի իմ գործերն անեմ, բայց ոտքը շատ, ոտքը շատ է պետք, դեմից ընկերական էր մեր շփումը, զուտ ընկերական շփվում էինք, հետո արդեն կամացից էլի, մի քանի ամիս զուտ ընկերական շփվեցինք, հետո որ տեսա արդեն լրջացավ, մի քանի ամիս շփվեցինք ու փոխանք, ծնողներս դեմ էին, որ շփվի իր հետ, այտենց փոխվեց, տարիքի համար էլի, անչափահաս էի, 18 տարեկան դպրոցական, դրա համար չէին թողում, որ ես իր հետ շփվեմ, դա մի քանի ամիս անցա ու ամուսնացանք, որ իմացա պապա եմ դառնալու, այդ վաղ եսիմ շատ էի ուրախացել, ահավոր ուրախացել էի, որ չգիտեմ, մի հատ թազա կյանք էլի, նոր կյանք տվեց ինձ իմ աղջիկը,
Մեր կյանքով սերն ավելացավ ջերմություն։ Սաղ փոխվավ իմ մոտ, էլի ամեն ինչ փոխվավ, այն բալիկը ծնվելուց հետո շատ բան ավելանում տունը, ավելի շատ է սկսում սիրել, ավելի, չգիտեմ էլի, ավելի ծաղկած կյանքը դառնում, նոր թազա սկսես, թազա տողից, ոնց որ էլի սկսես կյանքդ։ Այդ պահին իմ աչքերը լցվել էր, ես լացում էի, ուրախությունից էր, որ չգիտեմ էլի, շատ ուրախ էի այդ օրը։ Ապագայի հետ պլաններ շատ կան, ուզում ինչ-որ մի հատ ինձ համար աշխատանք ես ինձ ստեղծեմ, բիզնես հիմնեմ, դե մտադրություններ կան, հիմա շինարարությամբ ենք զբաղվում, տուն եմ կառուցում զրոյից, նոր։ Ես որոշել եմ, որ պետք է մնամ Հայաստանում, հայրենիքում, իմ հողում, իմ ջրում ու ընտանիքս ստե բազմացնեմ, ավելի շատանանք։ Խաղաղություն, ամենակարևոր բանը է դա, խաղաղություն։ Սենց լավ բալիկներ բոլորին։ Որ իմացանք մեր երեխայի սեռը, որ աղջիկա, ենք ցանկացանք, որ իր անունը լինի Սոնա։ Սոնան այն մարդն է, որ Սարգսին պրոտեզավորել է։ Սոնան այնպես մեր սպաներից կար էլի ծանոթը, Սոնայի եղբայրը սպայա էլի մեր սպաներից, ինքն է մեզ ծանոթացրել իրար հետ, ու այնպես Սոնան ինձ տարավ Չեխիա պրոտեզավորման։ Սարգսից սորել եմ, որ լինեմ իրապես ուժեղ, նպատակասլաց, պայքարող։ Նախքան ես դմբոցը սենցե չեն կանել։ Այո զինվոր, կաչ զինվոր, մերն են ձեր կանքի, բարդի դա այն ապերները, միշտ են մեր կողքի։ Իսկավոր է։